անգամ բեժկա հավաքին կատարում են անդաստանի կարգ, այսինքն օրում են աշխարհի 4 կողմը, եւ որպեսզի ոչ միայն այս տարի առատ բերք ունենան, այլ ամեն տարի, եւ հիմա մենք կօրնենք աշխարհի 4 կողմերը։ Հիմա արևելք ո՞ր կողմն է երեխեք, ոնց որ։ Դարձանք դեպի արևելք։ Արևելյան կողմն աշխարհի, խաղաղություն թողը լավ, թողը լավ։ Դարձանք արևմտյան կողմ, արևը գնում է դեպի արևմուտք։ Արևմտյան կողմն աշխարհի, բերիություն թողը լավ։ Դարձանք հյուսիսային կողմ, հյուսիսային կողմն աշխարհի, հարավություն թողը լավ։ Դարձանք մեր հարավը, հարավային կողմն աշխարհի, պետքաբերում թողը լավ։ Երկնքին լույս թուխ մանուկներին ծողված են այս մեր այգիների ողկույզները։ Աստված օրհնեց մեր այգիները Նոյի տապանով, Մովսեսի տապանակով, Քրիստոսի սուրբ խաչով, Աստվածածնի արցունքով, լուսավորչի լույս հավատով։ Հաց ու գինի տեր կենթանի, ասեք։ Հաց ու գինի տեր կենթանի։ Եվ մեր այգիներն էլ միշտ պիտի դալար լինեն, ողկույզները միշտ Աստված։ Հիմա տեսեք ինչ ենք անում։ Այ այս միջուտը հողի պաշտպան հրեշտակին տալիս ենք, հողի պաշտպան հրեշտակին։ Այս միջուտը քեզ էլ բաժին կազմի, վալես։ Այս միջուտը թռչունների, մի հատ կախեի, որ թռչունները կարողանան վրայից փորձել։ Այսինքն կախեցինք, ինքս իրոն այսպես կմնա, թռչունները կուտեն։ Ես միջուտը մուխ մորեխին։ Այ ես միջուտը տակ ստերիստան։ Մուխ մորեխին։ Կգան կուտենք։ Ես միջուտը տանք այդ անցորդներին, ասեք անցորդներին մի քիչ ավելի մեծ ունենք, անցորդներին տանք։ Սա մեր կողմից այդ առատաձեռնության նշան է, սիմվոլիկ երեխեք ջան։ Եվ այս միջուտն էլ երկնային արեգակին, լուսնյակին, լուսընթակին, տիեզերքին տվեցինք, հասն ու գինի տեր կենթանին։ Քաղենք խաղողը, լսնենք կողովը, վեր քաղենք ձևը, հեռենք կարևը, Քաղենք խաղողը, լսնենք կողովը, ճուճուտ ճուճուտ ճուճուտ, բե քաղենք սևը, փռենք արևը,
çetere bu gitmiş senin kafa. Ha baba mı sen? Karin karore, listening karore, chuchu. Thank you.